Ամբողջույն սիրելիներս։ Այս տեսանյութում լուսնային 7-րդ օրվա վերաբերյալ է, որը սկսվում է ապրիլի 14-ին ժամը 08:54 րոպեից մինչև ապրիլի 15-ը ժամը 10:05 րոպե։ Կարելի ասել ընդհանուր 1.5 օր լինում է 1 լուսնային օր։ Օրվա գույներն են կապույտը, մանուշակագույնը և կանաչը։ Օրվա քարերն են սաֆիրը, գելիոտրոպը և կորալը։ Առհասարակ ինչու եմ նշում քարերը։ Եթե դուք ունեք ձեր ձեռքի տակ, լավ կլինի, որ այդ օրը, ամբողջ օրը, մինչև հաջորդ լուսնային օրը այդ քարերը պահեք ձեզ մոտ։ Ամեն քար խորհրդանշում է որևիցե մի բարեկեցիկ ինչ-որ պահեր, կարող է լինել գումարային, կարող է լինել առողջության հետ կապված, ցանկացած, ես դրա համար անպայման շեշտում եմ քարերը։ Եվ օրվա կարգախոսը դա տեսեք հնարավորությունները և օգտագործեք ներուժը։ Իսկ օրվա խորհրդանիշը դա գավազանն է, աքաղաղը, քամու վարդը, նաև ոսկե տավիղ է կոչվում, զարթոնք։ Այսօրը տրոշի օրն է համարվում, ով կատարում է Միքայել հրեշտակապետի գործառույթները, սադրանքի և շատ ստրեսային օր է։ Ավարտին հասցրեք այն գործերը, որոնք երկար ժամանակ է չեք ավարտում։ Այսօրվա յուրաքանչյուր խոսք կարող է կատարվել, անգամ բարեմաղթանքները։ Եթե ինչ-ինչ պատճառով չեք կարողանում ասել ճշմարտությունը, ապա ավելի լավ է լռեք։ Բամբասանքն ու նախանձը անընդունելի են այսօր։ Լուսնային 7-րդ օրը, եթե որևէ մեկին նախատեք, հայհոյեք, վատը մաղթեք, ապա նա կարող է ետ վերադարձվել ձեզ։ Ավելի լավ է այսօրը պարզապես լռել, ինչպես ասում են, լռությունը ոսկի է, և մեր լեզուն մեր թշնամին է, քանի որ մեկ անզգուշ բառով կարող եք դժվարություններ ներքաշել ձեր կյանք։ Եթե ստեք, ապա այն շատ արագ կբացահայտվի։ Այսօրը դուք ոչինչ չեք կարող թաքցնել, չի կարելի կոտրել ճյուղերը, կտրել ծառերը, նաև մի տրորեք խոտերը։ Եթե ցանկանում եք ճանապարհ գնալ, ապա այդ օրը շատ բարենպաստ է։ Հղիություն և բեղմնավորում։ 7-րդ լուսնային օրը բեղմնավորված երեխան կունենա ոչ այնքան երկար, բայց ոչ շատ դժվար կյանք։ Բազմաթիվ ճանապարհորդություններ, վառ իրադարձություններ, հանդիպումներ հետաքրքիր մարդկանց հետ, այս ամենը ուղեկցում է բեղմնավորված մարդուն։ Իրենք հրաշալի գիտնականներ են, հիանալի բանախոսներ, իրենք գիտեն, թե ինչպես վարվել բառի և խոսքի հետ։ Միայն կարող ես իրեն շատ ստել, որը կարող է իրենց խանգարել գիտական աշխատանքում։ Ընդհանրապես կյանքում շատ ակտիվ մարդիկ են։ 7-րդ լուսնային օրը ծնված երեխան ուժեղ և առողջ կլինի։ Իրենք մեծանում են խելացի, բայց թեթև մարդիկ։ Նրանց չի հետաքրքրում խորը գիտելիքները, ամեն ինչ պետք է մակերեսային լինի։ Այսօրվա հիվանդությունները վտանգավոր չեն, ովքեր հիվանդ են, ապա շատ արագ կապակցվեն։ Ուշադրություն դարձեք ձեր շնչառական օրգաններին։ Եթե երգում եք, ապա այսօր մի փոքր դադար տվեք ձեր ձայնալարերին։ Այսօրը հարմար չէ ատամնաբուժին այցելելու համար։ Մի սկսեք տան վերանորոգում, ավելի լավ է ավարտին հասցրեք այն, ինչ արդեն սկսել էիք։ 7-րդ լուսնային օրը բրոնխները, ձայնալարերը և թոքերը խոցելի են։ Սանրվածք։ Այս ժամանակահատվածում սանրվածքը ցանկալի չէ։ Կարող եք գրավել վեճեր և կոնֆլիկտներ։ Հարաբերությունները կարող են փչանալ ոչ միայն վերադասի, այլև սիրելիների և ընկերների հետ։ Բայց այսօրը կոսմետիկ ընդհացակարգերը շատ բարենպաստ են։ Շատ արդյունավետ են սնուցող դիմակները, դեմքի մաքրումը, մերսումը, մատնահարդարումը և պիդիկյուրը։ Մազերի ներկում։ Այսօրը եթե ներկեք ձեր մազերը, ապա հակառակ սեռի ներկայացուցչի ուշադրությունը կգրավեք, այնպես որ ներկեք։ Բիզնես և աշխատանք։ Բարենպաստ է 7-րդ օրը սկսել այն բաները, որոնք նախատեսում եք ավարտել հենց նույն օրը։ Եթե դուք ունեք պատասխանատու հրապարակային ելույթ, ապա ավելի լավ է այն անցկացնել լուսնային 7-րդ օրը։ Այդ օրը հաջողությունը երաշխավորված է, նույնիսկ եթե սկսեք պոեզիա կարդալ ֆիզիկոսների լսարանի առջև։ Ամսվա լավագույն օրն է գովազդային արշավ սկսելու համար։ Կարող եք բանակցել, պայմանագրեր կնքել, հարցազրույցներ անցկացնել։ Եղեք բարեհամբույր, բացառեք ցանկացած կոնֆլիկտային իրավիճակ, կասկածներ և անվստահություն։ 7-րդ լուսնային օրը շատ բարենպաստ է ամուսնության համար։ Լուսնային 7-րդ օրը շատ կարևոր է բարերը, թե ինչպես են ձեզ ասում այն մասին, որ սիրում են ձեզ։ Դուք կարող եք պարզել դրանք արտասանողի իրական վերաբերմունքը ձեր հանդեպ։ Օրինակ, եթե ձեր սիրելին հարցնեք, սիրում է նա արդյոք ձեզ, ապա նա
Այոյի փոխարեն պետք է ասի խելագարորեն եւ այլն։ Խուսափեք կոնֆլիկտներից ձեր սիրելիի հետ։ Լուսնային 7-րդ օրը տեսած երազներն իրականանում են եւ շատ շուտ։ Եթե երազում որևէ բաներ կլսեք, փորձեք դրանք հիշել եւ գրել։ Երազը դա վերաբերվում է ուրեմն ապրիլի 14-ի գիշերը տեսած երազներին։ Լույս 15, հա, ապրիլի 14-ի գիշերը քնեցիք, այդ օրվա երազները կատարվում են։ Նա, ով ծնվել է 7-րդ լուսնային օրը, պետք է շատ զգույշ լինի խոսքերում։ Ձեր ցանկացած արտահայտություն, հատկապես էմոցիոնալ պահերում արտահայտությունները կարող են իրականանալ։ Ձեզ համար պարզապես վտանգավոր է չմտածված բան ասելը։ Շատ օգտակար է լինել մաքուրոթում, լայն եւ բաց տարածքում։ Որպես կանոն 7-րդ լուսնային օրը ծնվածները լավ առողջություն ունեն։ Բարենպաստ օր է այգում ակտիվ աշխատանքի համար։ Հարսանիքի համար օրը բարենպաստ է, ինչպես տոնակատարության, այնպես էլ ակտիվ պատրաստվելու համար։ Ինչ կարող եք անել այս լուսնային օրը։ Ակտիվ գործողություններ բոլոր ոլորտներում։ Կարիերայի աճ, ժամադրություն, հանդիպումներ, հաղորդակցություն սիրելիների հետ, շփում, այսինքն՝ ֆիզիկական ակտիվություն եւ սպորտ։ Եվ ինչից պետք է խուսափել այս լուսնային օրը։ Կատարել չպլանավորված խոշոր գնումներ, կատարել ռիսկային ներդրումներ, չափի չատ ուտել եւ չարաշահել ալկոհոլային խմիչքները։ Լուսինը գտնվում է Խեցգետին նշանում, կարող եք նայել, ես արդեն տեղադրել եմ այդ տեսանյութը։ Ցանկացած կենթանակերպի նշան Լուսինը մնում է 2 օր։ Եվ դա էլ է շատ կարևոր, սիրելիներս, այն որ հարցնում եք մաշկի հետ կապված բոլոր խնամքները, դա հենց ցույց է տալիս, երբ որ Լուսինը գտնվում է այս կամային նշանում։ Նաև վիրահատությունները շատ լուրջ։ Եվ օրը կիրակի է։ Արևի օրը, պայծառ, լուսավոր, էներգիայով լի։ Հիանալի գաղափարներ կունենաք, ոգեշնչված կլինեք այս կամային գործը անելու համար։ Այնպես որ որքան կարող եք ավելի ակտիվ եղեք եւ գործեք, ինչ որ ցանկանում եք, կարող եք սկսել հենց այդ օրը։ Այսքանը սիրելիներս, ձեզ հաճելի օր եմ մաղթում։